Հայաստանում սեքսոլոգիական ծառայությունը հիմնադրվել է ավելի քան 40 տարի առաջ։ Մեր կլինիկան այժմ տեղակայված է երկու տեղ, մեկ Միքայելյան համալսարանական հիվանդանոցում եւ նաեւ խորհրդատվական ծառայություն ենք մենք մատուցում թիվ 1 Հերացի հիվանդանոցային համալիրում։ Մեր աշխատակիցները գերիշխող մեծամասնությունը արեստավարժ փորձառու մասնագետներ են, ասոցիացիայի նախագահն է մեր կլինիկայի, մեր ասոցիացիայի տնորենը, ամբիոնն է տեղակայված, ապրի վարիչը եւ մյուս աշխատակիցները։ Մեր կլինիկայում առկա է նաեւ գինեկոլոգիական ծառայություն։ Կախված նրանից, թե ինչ սեռական խանգարում է տվյալ անհատի մոտ կամ զույգի մոտ, բուժման մեթոդները տարբեր են։ Մեզ մոտ կարող է լինել զույգային թերապիա, հոգեթերապիա, սեքս թերապիա, դեղորայքային թերապիա եւ մենք վերջին 3 տարվա ընթացքում մեր կլինիկան հզորացել է մեկ նոր սարքով, որը որ կատարում է հարվածա ալիքային թերապիա։ Այդ սարքավորումը առկա է աշխարհում բոլոր առաջատար կլինիկաներում եւ վերջին 3 տարին նաեւ առկա է մեր կլինիկայում։ Դա նոր մեթոդ է, որը որ կիրառվում է հիմնականում էրեկցիայի խանգարումների ժամանակ։ Արդյունավետությունը բարձր է եւ այդ սարքի շնորհիվ էրեկցիայի խանգարում ունեցող տղամարդկանց մոտ ստեղծվում են նոր անոթներ, որով որ բարելավվում է էրեկցիայի խանգարումը։ Նաեւ մեր կլինիկայում մենք իրականացնում ենք զույգային թերապիա, որի պարագայում ամուսնական զույգերի հետ կամ սեռական զույգերի հետ աշխատում են զույգ մասնագետներ, տղամարդու հետ տղամարդ սեքսապաթոլոգ, կնոջ հետ կին սեքսապաթոլոգ։